Շարունակում ենք ծրագիր բարեկամներ եւ ինչպես միշտ ծրագրի այս մասում մեզ է միացել վերլուծաբար Արմեն Չիբուխյանը, բարի երեկո Արմեն։ Ողջույն։ Սկսենք միանգամից գործից։ Իմ մոտ այնպիսի տպավորությունն է, որ այս Ղարաբաղյան խնդիրը գնալու ինչ որ ձևով պարզանալու փոխարեն գնալու ավելի բարդանում է, կարծես անլուծելի մի խնդիր է դառնում։ Վերջին մանավանդ վերջին այս ուրեմն խոսակցությունները վարչապետի ելույթից հետո հիմա լրիվ նորից կարծես նոր տերմիններ, նոր գնահատումներ իրավիճակին, նոր փաստեր ենք իմանում, որ չգիտեինք անցած տարիների վերաբերյալ, բայց ուր է տանում ես ամենը։ Ոչ մի տեղ, շատ վտանգավոր տեղ, շատ վտանգավոր տեղ։ Ես ես ասեմ, այս բանավեճը ընդհանուրը, ես իհարկե անցած շաբաթվա վերջ ասեցի հենց այդ նույն օրը ասեցի, որ հեսա վայ հայրենասիրությունը բուսնելու է, որը միավոր հավաքողները, գործակալները, ոչմ, բոլորը ոգևորվելու են եւ այդպես էլ եղավ եւ գիտեք ինչու ոչ միտեղ, որովհետեւ այն հիմա որ խոսում են այն բանակցային գործընթացից, այդ բանակցային գործընթացը չկա, ու ես խիստ կասկածում եմ, որ այդ բանակցային գործընթացը մադրիդյան սկզբունքների շուրջ կամ չգիտեմ ինչի շուրջ, Ալիևը չի համաձայնվելու այդ օրակարգի շուրջ բանակցել։ Չկա, Ալիևը ասում է Արցախի հարց գոյություն չունի։ Հիմա ինչ են իրենք բանավիճում, ես չգիտեմ։ Հիմա ուրեմն ես բազմիցս էս օրինակը բերել եմ եւ անկախ ամենից ով ինչ է խոսում, տեսեք, ես միշտ ասել եմ, միջև Փաշինյանից վերջին խոստովանությունը, ես ասել եմ, Փաշինյանի մեծագույն սխալն այն էր, որ ինքը չկարողացավ ունենալով այդքան աջակցություն գնալ խաղաղության, որովհետեւ խաղաղությունը այն ժամանակ միայն կկանխեր այս աղետալի զարգացումները մեզ համար, որտեղ արդեն փաստ էր, որ մենք ինչ կարող էինք մսխել էինք մեր մեծամտության, անգրագիտության, ընդհանուր եւ երկրի ղեկավարության եւ ընդհանուր ինչ ձեւով պատերազմից սկսած պատերազմը, գիտեք ինչ, այդ հաշվարկները բոլորը ունեին, բոլորը գիտեն ինչքան զենք ունի Ադրբեջանը, 20 անգամ մեզանից շատ ու ավելի լավ զինված էր, 20 անգամ, մենք էլ գիտենք, բայց այն ժամանակ իրենք գիտեին դա, դե գիտեք ինչ, եթե այն ժամանակ չէին կարողանում այդ հարցն առաջ տանել, եթե այն ժամանակ Արցախի անկախության հարցը վերվեց այսքան ողբերգական հանգրվանի եւ պարզվեց, որ չի լի համաձայնվելու Ալիևը որևէ կարգավիճակի, անգամ Սերժ Սարգսյանը ասում է պարզ հայրենով ասեց, որ ինքը պատրաստվում էր 7 տարածքներ հետ, բայց Ալիևի պահանջները անիրատեսական են, այսինքն եթե մենք այն ժամանակ ունեինք 7 ազատագրված շրջանները, հա, մեզ համար մենք կարող ենք ինչ-որ բան զիջել, մենք պարտված չէինք եւ ունեինք նաեւ այսպես ասած շատ ավելի ամուր դիրքեր համեմատությամբ իհարկե, Արմեն, բայց ակնհայտորեն եթե առանց պատերազմի ինչ-որ բան զիջեր Փաշինյանը, դա միահավոր բան էր, չէ՞, խոսք դե հիմա դրա մասին է, ինքն էլ ընդունեց, որ իրեն միայն դրա համար կարող են քննել, հիմա այդ մասին չի հարցը, ուղղակի մենք ասում ենք, որ ինքը ընդունեց, հիմա հարցը հետևյալն է, իմ ասած ի՞նչն է, այս բանավեճը, որ գնում է, ընդանում է հիմա, սա շատ վտանգավոր բանավեճ է, մոտարապես ասեմ, հիմնական թեզը ինչի շուրջ սկսվեց բանավեճը, որ Փաշինյանը ներկայացրեց, որ 16 թվականից հետո բանակցային գործընթացում աղետ է տեղի ունեցել եւ Փաշինյանը արեց մի փոքր անհաջող ձևակերպում, բայց միտքը դրանից չի փոխվում, իրականությունն էլ դրանից չի փոխվում, ամբողջացած սա է, Փաշինյանը ասեց, որ 16 թվական մեծ հաշվով, հա, այսպես հիմնական ասեմ, ասեց, որ 16 թվականից հետո, եթե ոչ այդ չուներ 16 թվականի այդ առավել եւս Արցախը չուներ Ադրբեջանի կազմում չլինելու որևէ հնարավորություն, այսինքն 16 թվականի բանակցությունների այնպիսի աղետ է տեղի ունեցել, եւ խոսքը նրա մասին էր, որ Արցախի կարգավիճակի հարցը պետք էր լիազորվել, լիազորել էին ՀՀ Միսկի համանախագահները, լիազորել էին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, իսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը մենք գիտենք, որ 4 հայտնի բանաձևերներ ընդունել եւ ինքը չէր կարող ինքն իրեն հերքել եւ ինքը իր իսկ ընդունած բանաձևերը չեղյալ հայտարել, հետեւաբար առավել եւս այդ որոշումից հետո Փաշինյանը ասացը դա էր, որ 16 թվականից հետո այլ որոշումից հետո բանակցությունների միջոցով կամ ընդհանրապես տրամաբանությամբ բանակցությունների Արցախը չուներ հնարավորություն չլինելու Ադրբեջանի կազմում, որովհետև այդ բանակցությունների ամբողջ ընթացն ու տրամաբանությունը բերել էին դրան, եւ այստեղ գաղտնիք չկա, Լևոն Տեր-Պետրոսյանը դա ասում էր 97-98 թվականին, այսինքն այնպես չէ, որ նոր ենք իմանում կամ բան չի, ակնհայտ է, չէ, մենք ինչ ենք անում, մենք անդադ փորձում ենք այդ կարգավիճակի հարցը փոխանակել տարածներից, Ադրբեջանը ասում էր ոչ, այս ու այս ամեն ինչը վերես նրան, որ եղավ պատերազմ։ Հիմա
Եվ այն ժամանակ լուծումը եւ հիմա լուծումը մեկն է։ Եվ այդ լուծումը, այսպես ասեմ, կախված է եւ մեզանից, եւ համաշխարհային զարգացումներից։ Այն ինչ որ ես ասում եմ, հիմա այս իրավիճակում, երբ որ մենք փորձում ենք պահպանել Սյունիքն ու Հայաստանի անկախությունը, ինչ խոսակցություն է գնում անիմաստ, ես չեմ հասկանում։ Այսինքն մենք ինչ է այսօր կա, այս Արցախի նախագահը եւ ազգային ժողովի պատգամավորն այսպես մի գիտեք ինչ են ոգևորվել։ Մի պարզ բան ասեմ, այստեղ այնպես չի, որ իրենք այդպես տես նվիրյալ հայրենասերներն իմ համոզմամբ, այլ որովհետև Ռուսաստանն է խառնվել իրար։ Որովհետև վարչապետի հայտարարություններից հետո նա ըստ էության, ես չգիտեմ Նիկոլ Փաշինյանը ինչի արեց այդ հայտարարությունը, իր տրամաբանությունը չգիտեմ, բայց նման տրամաբանությամբ հայտարարությունը ըստ էության այս իրավիճակում ես պիտի համարձակ բան ասեմ։ Ես հուսով եմ, որ դա խորամանկություն էր Ալիևի ձեռքերի առայտության մասին է խոսքը։ Ինչ որ ես նշեցի մի փոքր առաջ, այսինքն որ 16 թվականից հետո, այսինքն ըստ էության Ադրբեջանի եւ համաշխարհային հանրության համար Նիկոլ Փաշինյանը ի սեփական ժողովրդին նախապատրաստում է խաղաղության։ Այսինքն հետագայում, որ այսօրվանից նա ցույց է տալիս, որ մենք որևէ հավակնություն կամ ագրեսիվ մտադրություններ Ադրբեջանի նկատմամբ չունենք, այսինքն մենք կարող ենք նստել բանակցել, որոշել հետագայի համար, այսինքն Արցախի ժողովրդի անվտանգության հարցերը, որովհետև դա ակնհայտ է, որ դա պետք է որոշվի, դա միջազգային հանրությունը թույլ չի տա, եւ միջազգային հանրությունը այստեղ մեր օկտին է եւ ժամանակ ձգելու օկտին է։ Հիմա եւ առաջ եւ հիմա կամ մի մեկ շանս Արցախը պահելու, ընդամենը բացի հրաշքից մեկ շանս, դա դառնալ գործոն տարածաշրջանում, դառնալ շահերի մրցակցության մի հարթակ, որտեղից կօգտվի մեր պետությունը, որը կարևոր նշանակություն կստանա արևմուտքի համար եւ կդառնա կարևոր ինչ որ ռազմավարական, ինչ որ ստրատեգիական մի գոտի։ Եվ երբ որ մենք կարողանանք մեր նշանակությունը ավելի մեծացնել, քան Ադրբեջանի նշանակությունն է այսօր տարածաշրջանում, իսկ մենք հասկանում ենք, որ դա առաջիկա տարիների հարց չի, դա երկարատև պրոցես է լինելու, դա Իրան-Միացյալ Նահանգներ հարաբերությունները կարգավորելուց հետո է լինելու, այդ ժամանակ Հայաստանը եւ ընդհանրապես միջազգային հանրության համար լինելով կարևոր գործոն, կարող է ինչ որ հավակնություններ այնուհետև ցուցաբերել, դրսևորել, բայց այս իրավիճակում մենք խոսում ենք մի բանի մասին, որը ընդհանրապես ոչ ձեռքներս է հասնում, ոչ էլի վիճակի ենք ինչ որ բան անելու։ Այ երբ որ վերադառնանք, խոսենք այն մասին, թե ինչպես անենք եւ մոտավորապես ինչքան ժամանակ կտևի, մինչեւ հասնենք այդ ո ասած իրավիճակին։ Հիմա մեզ մոտ գովազդ։ The V Company, նորաբաց կենտրոն Գլենդելում, երկրում բացառիկ համարվող Cryotherapy, Novotor, Normatec Plus Pro եւ Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորը սառեցման եւ ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը, կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից եւ կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Շարունակում են ծրագիրը եթերում ARTN-ի նորություններն են։ Զրուցում ենք Արմեն Չեբուխչյանի հետ։ Արմեն, կանգառանք այնտեղ, որ դու ասացիր, մեզ կամ հրաշք է պետք, այո, կամ ուրիշ ինչ է պետք, որ մենք կարողանանք։ Ես երկու բառով ներկայացնեմ, մի ճառեր են գնում Արցախից գալիս են, ինչու, որովհետև Փաշինյանը այս քայլով, ես կրկնում եմ, ես ոչ Փաշինյանի պաշտպանն եմ, որ ես իմ տեսակետներում եւ ըստ էության ես վերլուծում եմ ըստ իմ պատկերացումների, ես որևէ մեկի պաշտպանը չեմ, բայց Փաշինյանը այս քայլով Արցախի պաշտպանության հարցը մղեց Ռուսաստան-Ադրբեջան տիրույթ, ինչը շատ ավելի ճիշտ է, այսինքն Ռուսաստանը ավելի լավ կարող է պաշտպանել Արցախը, քան մենք էս պահին։ Իհարկե, գիտեք ինչ, Ռուսաստանը, այսինքն դառնա թեկուզ ռուսական, բայց ոչ Ադրբեջանը։ Տեսեք, Ռուսաստանը ինչ է ուզում։ Ես պարզ նորից մեր հերոստատողներին ուզում եմ բացատրեմ։ Ռուսաստանը ուզում է, որովհետև խոստացել է Ադրբեջանին, որովհետև տարիներ շարունակ զինել է Ադրբեջանին, որպեսզի Արցախի այդ մնացյալ հատվածը եւ դրա համար էլ այս պատերազմը տեղի ունեցավ, այս ֆարս, այս Ստեփանակերտի մատույցներում Ալիևի կանգները տեղի ունեցավ։ Ռուսաստանը դեռ 2001 թվականից եւ ապացուցվեց, որ այդ Քիվեստյան բանակցությունները դա Գոփոլ Գոբլի ծրագիրը չէր, այլ դա ռուսական ծրագիր էր ըստ էության։ Այն թվականներից դեռ ուզում էր Մեղրին Հայաստանին կտրել Իրանից, ինչի՞, որտեվ Իրանը նավթագազային ռեսուրսներով հզոր երկիր է եւ ուշ թե շուտ մեծ վտանգ է ներկայացնելու Ռուսաստանի համար։
Նույնը Ադրբեջանի դեպքում։ Հիմա ինչ են ռուսներն ու ադրբեջանցիները ուզում։ Ուզում են փոխանակեն Արցախի մնացյալ հատվածը Մեղրի հետ։ Ես առաջինն եմ, որ զգուշացրել եմ, դեռ որ ոչ մի խոսակցություն չկար Մեղրիի մասին, եւ այդպես էլ եղավ։ Բոլորը գիտեն հերոստատիտողներ այդ մասին։ Շատ եմ ասել, կներեք, եթե մի քիչ շատ եմ ասում, գուցե, բայց ստիպված եմ հիմա կրկնել։ Հիմա նույն բանը հիմա է տեղի ունենում։ Ռուսները ինչ էին ուզում։ Ուզում են, որպեսզի մենք զիջենք միջանցքը, ասիկա կտրվենք Իրանի հետ սահմանից, իրենք ստանան Արցախի հետ մնացյալ հատվածը, եւ Հայաստանը որպես գործոն եւ պետություն շատ կար ժամանակում վերանալու էր։ Այնտեղ դառնալու է ռուսական գուբերնիա, Չեչնիայի տիպի մի հատ ինչ որ անհասկանալի, ասենք, խայտառակ մի կառույց, մի գուբերնիա, չասեմ, ես չգիտեմ այդ ինչ էր դառնալու։ Հիմա Հայաստանը պայքարում է իր սուվերենության համար։ Մենք ոչ այսօր Արցախ կարող ենք վերցնել, ոչ մենք այդ բանակը ունենք, ոչ էլ մենք այդ զենքը ունենք։ Հիմա այս Արայիկ Հարությունյանը եւ մնացածը, որ ցենց հայրենասիրական ճառեր են ասելու։ Ես օրինակ մի քանի հարցերի բան եմ պատրաստել, օրինակ։ Ինձ առաջին հետ արդեց Արայիկեն ասածը, որ Արցախի ժողովրդանից կարող խոսել միայն ժողովրդին։ Ժողովրդը, հա, այո։ Ինչ է ուզում ասել դրանով։ Դե դուք խոսեք, դուք լավ եք անում, դե ուրեմն ավելի լավ չեք խառնվում, դուք գնացեք խոսեք, որ ռուսական զորքի վրա է հույս դրել, ասում է ռուսական զորքերի խաղապաններին ծափահարություններ եւ այլն։ Հիմա ես մի քանի հարց եմ, շատ հայնասեր են, ես ու մի քանի հարց տալ։ Հիմա արդյոք Արայիկ Հարությունյանի ուղերձին ի պատասխան ավոչի այդ ազգային ժողովի այդ ֆարսը որ տեղի ունենում է։ Արդյոք ռուսական զորքերը Արցախայության համար պատրաստ են, հատուկ գրել եմ, որ չմոռանամ։ Արցախայության համար ռուսները պատրաստ են պատերազմի մեջ մտնել թուրք-ադրբեջանական ուժերի դեմ, եթե հենց ռուս-թուրք-ադրբեջանական գործարկի հետևանքով Արցախը մասնատվեց։ Ինչպես է զինվելու Արցախը եւ ում միջոցով, եթե տարիներ շարունակ Ադրբեջանին զինել է Ռուսաստանը եւ Ադրբեջանի զինանոցի 70%-ից ավելին ռուսական զենքեր են։ Ավելին, Ալիևը ամիսներ առաջ հայտարարեց, որ ռուս-ադրբեջանական համագործակցությունը ռազմական ոլորտում շարունակվելու է, իսկ հայերին ռուսները զենք չեն վաճառելու, որովհետեւ Ալիևը պարզապես դուրս կհրավիրվի ռուս խաղապահների տարածաշրջանից, որովհետեւ այլևս նրանք խաղապահ չեն համարվի եւ Ալիևը ունի զենք, որովհետեւ ինքը չի ստորագրել խաղապահ մանդատը, եւ ռուսները դա հասկանում են։ Սա հարցեր են, որոնք առաջարկում պատասխանել իրենց։ Հաշվի առնելով նախորդ երկու կետերը, ինչպես եւ ու միջոցով է Արայիկ Հարությունյանը պատրաստվում վերականգնել լղիմ տարածքը, եթե Ալիևը այն չի վերադարձնելու խաղաղ ճանապարով երբեք։ Արդեն վերաբնակեցնում է։ Արդեն վերաբնակեցնում է մեծ թափով։ Ուրեմն, արդյոք Արայիկ Հարությունյանը հիշում է, որ Արցախից տարբեր տարիքի բնականաբար 18-ից բարձր բազմաթիվ արական սերի ներկայացուցիչներ չցանկացան կռվել Արցախում եւ տարբեր եղանակներով հայտնվեցին Հայաստանում, եւ մենք լավ հիշում ենք, թե ինչ չասեմ զայրույթ, բայց առնվազն տարակուսանց առաջացրեց այս հանգամանքը հայաստանյան հասարակության շրջանակում, ել չեմ խոսում այն ընտանիքներին, որոնց 18 տարեկան զավակն այդ ընթացքում առաջին գծում էր։ Այսինքն տարական բան է, չէ՞, եւ եթե չեմ սխալվում, նույն Արայիկ Հարությունյանն էլ ամոթանք էր տալիս, ասում էր վերադարձեք եւ ձեր հողը պաշտպանեք։ 6-րդ, արդյոք Արայիկ Հարությունյանը տեքստը գրել կամ Արայիկ Հարությունյանի տեքստը գրել կամ խմբագրել է կամ հաստատել է Մուրադովը։ Դե Արայիկ Հարությունյանը այդքան համարձակ եւ հայրենասեր տղա է։ Այսինքն ինչ ինքը ումով է պատրաստվում այդ Արցախ, այսինքն ումով է ինքը այս հակամարտությունը սրում հիմա։ Արիևին, տեսեք, Լաչինի միջանցքի հետ կապված այդ ահազանգը բոլորիս համար պետք է դաս դինել։ Ալիևը ամբողջ աշխարհին հիմնավորում էր, թե այդ Լաչինի միջանցքի օրինակը բերելով ամբողջ աշխարհին Եվրոպայում կանգնած հիմնավորում էր, թե ինչու է ինքը վերցնելու Սյունիքը։ Եթե որևէ մեկի համար սա անհասկանալի է, բացատրում եմ դիվանագիտական լեզվից թարգմանած։ Հիմա եթե մենք շարունակենք որևէ հավակնություններ բաց, առավելևս մենք չենք կարող այսօր։ Ուղղակի վիճակի չի Հայաստանը։ Հիմա եթե մենք շարունակենք, դա կործանարար է Հայաստանի համար, շարունակենք պնդել ուղղակի, որ չէ, Արցախի կարգավիճակը պետք է լինի եւ այլն։ Մենք այսօր մի բան պետք է հասկանանք, Արցախը հայկական չի, Արցախը ռուսական է։ Եվ Փաշինյանը պարզապես գնդակը փոխանցեց ռուսական դաշտ։ Այսինքն ռուսները ինչ են խառնվել իրար, Արայիկ Հարությունյանների համար տեքստեր են գրում, ազգային ժողովում ինչ որ բաներ է։ Պարզ չէ, որ Արցախում սա ռուսներն են եւ այնտեղ ռուսներն են կարգավորում։ Որովհետեւ այսօր եթե Հայաստանը նման հայտարարություններ է անում, Հայաստանը այսպես ընդունում է, որ ինքը որևէ բան չի կարողանել, եւ այսպես գնդակը սիրուն փոխանցում է ռուսներին։ Իսկ ռուսները պետք է Արցախի այդ հատվածը, չէ՞ որ ռուսները ուզում էին մեր հաշվին պահեին, այսինքն Սյունիքի հաշվին, բայց Սյունիքի բնակչությունը ինչ է անելու։ Հետս ռուսների տրամաբանությամբ, եթե ինքը Մեղրին ուզում է դանձնել ադրբեջանցիներին, մենք Սյունիքի բնակիչները ինչ են անելու։ Հետևաբար հասկանալով, որ ռուսները հնարավորինս ամեն ինչ անելու են, որպեսզի Արցախը չզիջել,
Փաշինյանը շատ այսպես իր այս հայտարարտահայտությունը, որտեղ չեմ կարծում, որ դա ամեն ինչը պատահական է, ինչու Փաշինյանը չի հասկանում, որ ինքը քննադատության է ենթարկվելու, բայց շատ գեղեցիկ ձևով ռուս թու ադրբեջանական կոնֆլիկտ է հրահարում, այսինքն ռուսները ինչու են ուզում, որ մենք անդադ Արցախի հարցով բարձրացնենք, որպեսզի մենք չկարողանանք այդ շրջափակումից դուրս գալ, որպեսզի հայ-թուրքական բանակցությունները չկայանա։ Մի հատ ուշադրություն դարձրեք, ինչի դեմ է բողոքում 5-րդ շարասյունը։ Ես ուղղակի հարցրել էի պատրաստ է, որպեսզի ավելի չստացվի որ այնպես է։ Ես օրինակ Արայիկ Հարությունյանի հետ կապված օրինակ հիշում եմ, որ բիզնեսներ ուներ ինքը Ակնայում, Աղդամում, մեծ հողատարածքներ էր առել։ Ես օրինակ հրապարակումներ եմ կարդացել, որ պատերազմից առաջ նա այդ բիզնեսները վաճառել է։ Եվ ընդհանրապես այս թեման մենք կշարունակենք, թե ինչպես են պահել Ղարաբաղի վերնախավը իրեն։ Ես հուսով եմ մենք վաղ առիթ կունենք, որտեղ ցավոք ժամանակա կընկնվեց։ Այս հայտարարությունը անելուց առաջ ի՞նչ են արևորնեք, ինչով են զբաղվել։ Մենք հենց հասկանանք, էլի։ Վաղը հասկանանք այս մասին։ Շնորհակալություն Արմեն։ Ես եմ շնորհակալ։ Այս կանը բարեկամներ, ստեսություն, կհանդիպենք վաղը։ Հաջողություն։